Երրորդ հարցը պարոն Գորգինյանի կողմից կրկին։ Հավականին շատ հարցեր է դա։ Վերջերս լայն քննարկման առարկա են դարձել ազատագրված շրջաններն Ադրբեջանին հանձնելու հարցերը։ Խնդրում եմ կրկին անդրադառնալ այդ հարցին, հնարավորինս մանրամասն պարզաբանել, թե ինչպես 1921-ից 23 թվականներին նախկին լղիմից ապարինաբար անջատվեցին Արցախի այդ շրջանները, որոնք զիջման կամ փոխզիջման ենթակա չեն։ Հիշենք, թե ինչպես եղավ, որ Ղարաբաղը հայտնվեց Բաքվի վարչական ենթակայության ներքո։ Ուշադրություն դարձրեք, ես չեմ ասում Ադրբեջանի եւ այլն, այլ Բաքվի վարչական ենթակայության ներքո։ Սա շատ կարևոր է, որտեղ երբ որ ասում են Ադրբեջանի կազմումը Ղարաբաղը, շփոթում են, նման բան չկա։ Ադրբեջանը ինքնին կազմ չուներ, որտեղ Ադրբեջանը միջազգայինորեն ճանաչված պետություն չի եղել, սովետական Ադրբեջանի մասին խոսքը, հետևաբար ինքը չունեցել նաև որևէ գերիշխանություն ու այդ տարածքի նկատմամբ։ Եվ 21 թվականի հուլիսին, երբ որ անօրինական որոշումով, իսկ ինչու էր անօրինական, դա կուսակցական որոշումներ, կավյուրոյի որոշումներ, այն էլ գիտեք, բավականին մանրամասները երկու անգամ քվեարկությունով, առաջ անգամ ուրիշ քվեարկություն, երկրորդ անգամ փոխել եւ այլն, Ստալինի միջամտություն ուստեր եւ այլն, որոշվեց Ղարաբաղը, նա լեռնային հատվածը, այսինքն դնել Ղարաբաղը դնել Ադրբեջանի ենթակայության ներքո, իսկ արդեն 23 թվականին ստեղծվեց լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Եվ հենց սա էր, որ ըստ էության լեռնային Ղարաբաղը շատ ավելի մեծ էր, քան մարզը, այդ մարզը արհեստականորեն կտրատվեց, ահագին հողատարածքներ դուրս թողեցին եւ զուտ հայանանակ։ Իսկ նույն հետագա, այսպես կոչած Շահումյանի շրջանը, դա լեռնային Ղարաբաղի մասն է իր ամեն ինչով։ Էլ չեմ խոսում, որ ասենք Ուտիքի ամբողջ այդ հայաբնակ շրջանը, մենք մոռանում ենք, որ հենց նույն հյուսիսային Արցախից մինչև Ղազախ, մինչև 80-ական թվականներին մի քանի տասնյակ, 50 եւ ավել հայկական գյուղեր կան եւ թողատարածներ, մենք այսօր դրա մասին մոռացել ենք, բայց կա։ Այսինքն որոշվեց եւ 23-ին դրեցին կտրատեցին ցավոք սրտի ժամանակ հայ կոմունիստները ի տարբերություն թուրք կոմունիստների, մտածում են, դե ինչ տարբերություն, թե ում կազմում կլինի, վերջո նույն երկրի մեջ են գտնվում։ Միջոց ասեմ, որ կորուստներ եղել է ոչ միայն լեռնային Ղարաբաղի մասով, այլ բուն Հայաստանի Հանրապետության տարածք, երբ որ նաև մեկ անգամ թվեր է նաև մեկ պաշտոնական, այսինքն սովետական առաջին հանրագիտարանի մեջ, այսինքն Հայաստանի տարածքը 30,500 քանի քառակուսի կիլոմետր է, հետագայում անմիջապես մինչև, այսինքն 29,000 ինչ քանի եւ այլն, այնպես որ դե պիտի ավելանա, որտեղ Սևանը ցամաքեց եւ ինչ որ օգտատարածներ ավելացան։ Այնպես որ ուզում եմ ասել, որ դա մտածած քաղաքականություն է եղել, դա իրական ասել եմ, եւ բոլոր են այսօր օգտագործող այս ձևակերպումները, որ այլ ընդհանուր պետության մեջ լինեն Ղարաբաղը եւ Ադրբեջանը կամ ինչ որ կենտրոնական վերահսկողության, մենք այդ ամբողջը արդեն անցել ենք եւ գիտենք, որ դա չի աշխատում, հետեւաբար որևէ տարածքի զիջում կքայքայի կավիրի այն կառուցվածքը, որ այսօր կա, որը հնարավորություն է տալիս պահպանել հավասարակշռություն եւ